իրավագիտակցության առումով կան որոշակի խնդիրներ մեր հասարակության շրջանակներում, բնականաբար հատկապես զինվորական օրենսդրության ոլորտին պատճաշ կերպով չեն տիրապետում մարդիկ։ Իրավախորհրդատվական կենտրոնի ստեղծումը պայմանավորված է պաշտպանության նախարարության գործունեության վերաբերյալ և զինված ուժերի մարդուրանքների վերաբերյալ համապատասխան իրավախորհրդատվական հնարավորությունների ստեղծման հասարակության համար, այսինքն եթե ունեն որոշակի հստակեցման ենթակա հարցեր, դիմում են եւ սա յուրահատուկ զտի չէ, որովհետեւ որոշակելը նաեւ կազմակերպչական առումով հեշտացնում է նաեւ մեր աշխատանքները։ Այսինքն իրազեկվածության բարձրացման առումով նպաստում է, որպեսզի մարդիկ առավել տեղեկացված ձևով դիմեն պաշտպանության նախարարության, եթե ունեն որոշակի խնդիրներ։ Զինվորական օրենսդրությանը այդ ոլորտում մարդու իրավունքներին եւ պարտականություններին վերաբերող ցանկացած հարցի պատասխան կարող է ստանալ յուրաքանչյուրը անվճար խորհրդատվության միջոցով։ Պաշտպանության նախարարության, պաշտպանության քաղաքականության վարչության առաջարկով եւ Եվրոպայում անվտանգության եւ համագործակցության կազմակերպության երևանյան գրասենյակի աջակցությամբ 2013 թվականից գործում է զինվորական օրենսդրության եւ իրավունքի հարցերով խորհրդատվական կենտրոն։ Կենտրոնի արդյունավետության եւ անհրաժեշտության մասին փաստում է վիճակագրությունը։ 2014 թվականի մարտի 1-ից նոյեմբերի 30-ն ընկած ժամանակահատվածում խորհրդատվություն է տրամադրվել մոտ 500 քաղաքացու։ Նրանց հուզող խնդիրների թոփ երյակը գլխավորում է զինապարտների բժշկական փորձակնության հետ կապված հարցը, որն անհանգստացրել է դիմաց քաղաքացիների 40%-ին։ Պարտադիր զինվորական ծառայության զորակոչի ստարկետում ստանալու հնարավորության հետ կապված հարցով դիմել են խորհրդատվություն ստացածների 10%-ը։ Երյակը եզրափակում է զինապարտության մասին Հայաստանի Հանրապետության օրենքով տրամադրվող արտոնությունների հետ կապված հարցադրումը, որի պարզաբանման խնդրանքով դիմել են քաղաքացիների մոտ 10%-ը։ Թեև ամբողջ տարին այցելուների պակաս կենտրոնը չի ունենում, սակայն գարնանային և աշնանային զորակոչերից առաջ, ընթացքում և դրանցից հետո քաղաքացիների հոսքը զգալիորեն ավելանում է։ Հաշվի առնելով զգալի պահանջարկը, խորհրդատվական կենտրոնը սպասարկում է նաև մարզերի բնակիչներին համապատասխան խորհրդատվությունը տրամադրելով հեռախոսով։ Քաղաքացիների զգալի հատված այլևս չի գնում պաշտպանության նախարարություն իմանալու համար իր իրավունքները և պարտականությունը։ Սա կարճաժամկետ հատված։ Երկարաժամկետ հատվածում միանշանակ արդյունավետությունը և էական դերն ու նշանակությունը ծրագրի երևալու է, որովհետև նման կենտրոնների, նման խորհրդատությունների ջանքերի շնորհիվ է նաև, որ բարձրանում է մարդկանց իրավագիտակցության մակարդակը։ Հասկանում են, թե ընդհանրապես ինչ իրավունքներ ունեն, ինչ իրավունքներից կարող են և պետք է օգտվեն և նաև ինչ պարտականություններ ունեն։ Նպաստում են, որպեսզի առաջին հերթին մեր քաղաքացիների իրավագիտակցությունը ինչ-որ առումով բարձրանա, երկրորդ հերթին տեղեկանան իրենց հիմնական իրավունքների և պարտավորությունների մասին, և երրորդ հերթին կանխվում է ինչ-որ առումով նաև պետական պաշտոնատար անձանց կողմից որոշակի չարաշահումների դրսևորումները։ Քաղաքացին, երբ որ ավելի շատ է իմանում իր իրավունքների մասին, միանշանակ պատրաստ է լինում նաև պայքարել այդ իրավունքների կենսագործման համար, պետական պաշտոնատար անձինք որևէ ձևով չեն կարող խոչընդոտել այդ կենսագործման։ Իսկ եթե խոչընդոտում են, ապա համապատասխան լծակների օգնությամբ քաղաքացիները իրենց իրավունքները վերականգնում են։